Հայաստանը իմ անունն է, ազգանունն է, ինձ ուշ տվող զորությունն է, իմ հինը եւ նորությունն է, եւ այն տունն է, որ շինել է պապիս պապը, անդուր ջանքով, ուտան ջանքով, քար է դրել քարի վրա, դար է դրել դարի վրա, եւ քրտինքը թուխ ճակատին, ձուլել է նա պատը պատին, եւ ես հիմա իմ տան պատին նոր-նոր քարեր պիտի դնեմ, նոր-նոր դարեր պիտի դնեմ, ու գնալով հզորանա, ծլարցակի ու նորանա, որ միշտ պահի իմ անունը, ազգանունը, իմ մայր լեզուն, այբուբենը, ուրիշ խոսքով այն ամենը, ինչ որ կյանքու խորհուրդն է տան, եւ միասին կոչվում է հայ ու Հայաստան։ Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես ոչ լեզվիս վրա, իմ սրտի միջից թե սիրտս ճաղքես, դրշիդ բոցը պիտի հուրհրա։ Հպարտ եմ ես նրա համար, որ փառահեղ պատմությունդ եւ անունդ այնքան հին է։ Հպարտ եմ ես նրա համար, որ փլվել է թեպետ տունդ, բայց չի խախտվել նրա հիմնը։ Հպարտ եմ ես, որ քեզ համար որդիներդ դարեր են կան, որ սուրբ պահեն քո անունը։ Հպարտ եմ ես քո ներկայի մաքարումով ու պայքարով, տոկունությամբ կամքով համար։ Հպարտ եմ ես քո պանցալի, քո լուսավոր ապագայով, որ գալիք է այլոց համար։ Թող ավերջ ապրի մեր ժողովուրդը, հազար տարիներ ու հազար դարեր, ապրի, ինչքան շատ զոհեր է տվել, հազար տարիներ ու հազար դարեր, ապրի, ինչքան հայ դեռ պիտի ծնվի, հազար տարիներ ու հազար դարեր։ Ես կրում եմ պատմությունդ, հայեր ողջ իմ էությունը, ես ըմբոստ եմ ու համար եմ, ես պիտի պայքարեմ, որ կերտեմ նոր պատմությունդ, հայեր ողջ իմ էությունը,